Մարմնի և ներքին էներգիայի ներդաշնակություն։ Այսպես է թարգմանվում արևելյան մարտարվեստի ուղություններից մեկը՝ Հայկի Կենդոն։ Այս մարտավոճը հիմնադրվել է վաղ Միշնադարյան Ճապոնիայում, վարպետ Սուդա Սումոձեի կողմից։ Այն նախատեսված է եղել 60 մարդասպաններից, նինջաներից պաշտպանվելու համար։ Այսօր Հայաստանում գործում է Հայկի Կենդոյի 42 ակում, որտեղ մարզվում է շուրջ 2200 մարզիկներ։ 2006 թվականից, երբ որ հիմնադրվել է Հայկի Կենդո Կարատեի Ֆեդերացիան, այս 11 տարիների ընթացքում մեր մարզիկները ունեն բազմաթիվ հաջողություններ, եւ Եվրազիայի չեմպիոններ, եւ Եվրոպայի չեմպիոն, եւ աշխարհի չեմպիոն պրոֆեսիոնալ մենամարտերի։ Դավիթ Աթանեսյանը մտահոգվում է։ Կարատեի ֆեդերացիաները Հայաստանում բազմաթիվ են։ Պետության կողմից վերահսկողությունը շատ թույլ։ Գրանցված ֆեդերացիաները շատ են, բայց գործող ֆեդերացիաները ընդամենը 9 ամենաշատը 10 ֆեդերացիա են։ Սպորտի նախարարի օգնությամբ կհամալրենք այդ ֆեդերացիաները եւ կլինի մեկ ընդհանուր կառույց կոնտակտային ձևերի եւ կանցկացվի Մեկ Հայաստանի առաջնություն լրիվ անվճար հիմունքներով, կանցկացվի աշխարհ Եվրոպա առաջնություններ, պետության հաշվին կմեկնեն մարզիկները։ Արտակ Բալայանը Հայկի Կենդոյով զբաղվում է 10 տարի, Հայաստանի բազմակի չեմպիոն է, 15-ամյա պատանին հասցրել է նվաճել նաև Կովկասի չեմպիոնի կոչումը։ Եզրափակիչում Արտակ առաջին ռաունդում նոկաուտով հաղթել է ադրբեջանցուն։ Փոքր ասակից սիրել եմ սպորտով զբաղվել, հենց մանավանդ կարատեով, ֆիլմեր դիտելուց ոգևորված եկել եմ պարապմունքի ու մինչև օրս պարապում եմ։ Գոր Սարգսյանն է, մարշի հետ կատարելագործում է ձեռքերի և ոտքերի հարվածները։ 25-ամյա գյումրեցին նախապատրաստում է ապրիլի 22-ից 23-ը Թբիլիսիում կայանալի Եվրասիական չեմպիոնական գոտու համար մենամարտին։ Ոչ կմենք ու այն պայման պետք է հաղթենք, պատրաստվում ենք դրա դիմաց, որ մեր հայացքի բազում միշտ բարձր պահենք։ Չեմպիոնելի է դարձել, բայց կիկբոքսում։ Ռուսաստանում եմ 8 տարի ապրել, WFA վարկացի, 5 անգամ չեմպիոն եմ եղել, որից 2-ը նոկաուտով հաղթել եմ։ Հայաստանը Թբիլիսիում ներկայացնելու է ևս 2 մարզիկ՝ Մարտին Այվազյանը և Վարամ Տեր-Վարդանյանը։ Մեր տղաները չեմպիոնական գոտու համար մրցելու են Վրաստանի, Ադրբեջանի, Իրանի և Թուրքիայի ներկայացուցիչների հետ։ Էռնես Շաբոյան հատուկ Պան Արմենիան մեդիա դպրոցի համար։